Հայաստանի հանրապետության գլխավոր դատախազությունն ուսումնասիրում է Ապորինի գույքի սեփականաշնորհելու շուրջ 250 դեպք։ Ապորինի գույքի բռնագանձման գործերով են անցնում միշակ նախկին պաշտոնյաներ ու նրանց ազգাতներ։ Գլխավոր դատախազությունը կասկածներ ունի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի նրակնոջ, Զոխանչի դստեր Որթու, գնդապետ Սերոփ Հարությունյանի նրավորթու, ինչպես նաև հետախուզման մեջ գտնվող բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի գույքերի օրինականության վերաբերյալ։ Դրանք դատախազության քնն anthracով դատարանը կալանքի տակի առել։ Սա արվում է որպեսի ընդհանրապար ապորինի ցակում ունեցող գույքը չվաճառվի կամ նվիրվի մեկ ուրիշի։ Ըստ գլխավոր դատախազության առաջիկա ժամանակահատվածում ապորինի գույքի բրնագանձման վերաբերյալ առաջին դործերը կուղարկվեն դատարան, գույքերի օրինականությունը բարձելու համար։ Ապորինի գույքի բրնագանձման վարույթը կարող է նաև հեշտությամբ ապավարվել, եթե քաղաքացին համաձայնի պետությանը վերադարձնել ապորինի ցակում ունեցող գույքի արժեքի 75%-ը։ Իսկ որ դե Օրենքը հնարավորություն է տալիս Գույքի բրնագանձել երբ նրաշուկայական արժեքը գերազանցում է 50 միլիոն դրամը։ Հենց այս դրույթն է շատերը դիտարի խնդրահարույց համարել, քանի որ կարող է ստացվել իրավիճակ, որ ցանկացած անձ, որը 50 միլիոն դրամ է գերազանցող Գույք ունի եւ օրենքում ամրագրված հանցագործություններ որևէ մեկով անցել կամ անցնում է, կարող է ձերկվել ունեցածքից։ Ազգային ժողովի մեծ արգո նախագահ՝ հարգելի գործընկերներ, իրոքի հայրենակիցներ, Ես սուզում եմ, որ մեր հայրենակիցները հստակ ֆիքսեն, որ ընդդիմությունը անում է ամեն ինչ, որբիսի ազգային ժողովի բնականոն աշխատանքները խաթարվեն, եւ մեր երկրի, ինչպես նաեւ մեր ժողովրդի արժեվ ծառացած շատ կարեւոր խնդիրները մնան չլուծված։ Նախ վերջին բանախոսը, որը Լեքես Դահլիճը, Ուզում եմ ասել, որ շատ էժան է դիտվում, երբ մարդու անձնական կյանք են մտնում։ Մարդու անձին եւ մասնագիտական գործունեությունը չվերաբերող մեջբերումներ են անում։ Եթե դուք նկատել եք, men հնարավորինս զերծ ենք մնացել այս օրերին այդ կոնտեքստում խոսակցություն ունենալուց։ Ես շատ ցավում եմ, որ մենք ունենք անդիմություն։ Գիտեք, այս իրավիճակը ինձ մոտ դեժավյու է առաջացնում, ինչի որովհետև էս ամեն ինչը մենք արդեն տեսել ենք։ Մենք երկուսս կես տարվա ընթացքում բազմաթիվ անգամ տեսել ենք, թե ինչպես է փորձ արվում խաթարել Ազգային ժողովի բնականոն աշխատանքը։ Եվ դրա վերջը ակներև է եւ տեսել ենք ինչ է կատարվել այդ քաղաքական ուժերի հետ նախ ես էլ կարծիք հնչեցի որ դահլիճի հետ կապված անվտանգության հետ կապված նայս նախ ուզում եմ ասել որ սա այդ նույն դահլիճն է ողակի վերանորոգվել է եւ ձեր այն ըմբնումը որ մենք այժմ գտնվում ենք այդ դահլիճում ինչքան ես հասկացա չի համապատասխանում իրականությանը Բայց քննիրը բնավ դա չի։ Խնդիրը այն է, որ մեր Հայաստան դաշինքի, Հայաստան դաշինքը ներկայացնող գործընկերներից ոմանք իրականության հետ որևէ աղերս չունեցող տեքստեր են ասում։ Օրինակ, նոեմբերի 9-ից հետո դες չէինք կարողանում գտնել։ Գնացեք տեսեք ազգային ժողովի առաջին կա նիստը, առաջին նիստը նոեմբերի 9-ից հետո, տեսեք թե ովքեր են այդտեղ ելույթ ունենում։ Եվ ինչ ենք ընդհանրապես կատարվել։ Գնացեք, հետ տվեք այն զայնագրությունները, որ այստեղ ազգային ժողովի նախագահային փորձում էին սپانել։ Ուշադիր նայեք, որովհետև եթե այդ ամեն ինչը դուք ուզում եք չտեսնելու՞ տակ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դա շատ լավ տեսել են։ Ես ճիշտ ասած Զարմանում եմ, որովհետեվ էստեղ, այս ես ամբյոնին մոտենալիս մենք ունենք գործընկեր, որը փորձում է անընդհատ баറോյականության մասին դասեր տալ, баറോյականության մասին թեզեր հնչեցնել, բայց այդ նույն գործընկերը մռանում է, որ ինքը ներկայացնում է մի խմբակցություն, որի anthame եկավ էստեղ կանգնեց Եվ ասաց որ իշխանության որևէ ներկայացուցիչ չի մասնակցել պատերազմին, իշխանության որևէ ներկայացուցիչ չի հารազատ չի մասնակցել պատերազմին, եւ դա արեց այն դեպքում, երբ էստեղ մենք ունենք մարդիկ, որոնք հารազատներ են տվել այս պատերազմին, վիրավորվել են եւ սքացել են այն ընտանիքների հետ որտեղ որ զոհեր ա ելել։ Ավելի մեծ անբարոյականություն այս դալիճում չէր կարելի պատկերացնել։ Սա խայտառակություն է, խայտառակություն։ Եվ ես չեի անդրադառնա սրան։ Եթե իրավիճակը չստիպեր։ Դուք խոսում եք բարոյականությունից եւ ներկայացնում եք մի ֆրակցիա որը հրաπαրականորեն պատերազմ սանձազերծելու մեջ մեղադրել է Հայաստանի Հանրապետությունը։ Դուք խոսել եք, խոսում եք բարոյականությունից եւ ներկայացնում եք մի ֆրակցիա, որի անդամները փորձում են սեփխրել ինձ եւ մեր դաշնակից պետության հարաբերության մեջ վտանգելով մեր ճյուղավորդի անվտանգությունը։ Հարգելի գործընկերներ։ Այստեղ խոսվեց բրնապետության մասին։ Ես ուզում եմ մի բան ասել։ Եթե մենք գնանք բրնապետության ճանապարհով, ապա դուք այստեղ չեք լինի, կլինեիք շատ հերոու, որովհետև այդպես էր պահանջելու բրնապետական բարքերով ապրող իշխանության օրակարգը։ Դուք անում եք ամեն ինչ, որպիսի ձեր քաղաքական վախճանը մոտեցնեք եւ ես սա չարախնդալով չեմ ասում եւ ես սա ասում եմ արձանագրելով որ մենք parlamento-ում ունենք քաղաքական ուժ կամ քաղաքական անձինք ովքեր որ փորձում են ամեն ինչ անել որպիսի հայաստանում քաղաքական դաշտը չառողջանա Est'e khosvets apikar qaravarman masin. Apikar qaravarumu yeghelat zer iskhanutyan orok, dra lavaguin gnahatakana 100 hazaravor khagakatsineri artagaghtna, voravor duk uzumek chtesnel utal, dra masin chkhosel utal, chi linel u Hayastani hanapetutsyan khagakatsinerë մեր կառավարումն էլ են տեսը, ձեզել են տեսը։ Դրա արդյունքում ձեզել են մերժել։ Դրա արդյունքում տեղի ունեցել արտահերտ ընտրություններ, որտեղ ժողովուրդը որոշել է, որ մենք ենք մեծամասնությունը եւ մենք ենք շարունակում երկիրը առաջ տանել։ Սա հայտարարակցուն է, երբ դուք չեք կարողանում հաշտվել այդ იროգիան հետ სახائطარაკությունը, երբ դուք չեք կարողանում հարգել ձերիս քաղաքացիների կա, խვენ։ Էստեղ բանախոսներից մեկը բարեր մեջ بەرեց եւ ասեց, որ եթե վիրավորում եք դիմեք դատարան։ Գիտեք, դրա պատասխանը մենք ունենք։ Մենք էլ կարող ենք ձեզ ասել, եթե դուք վիրավորում եք բრივი դրոբ մարտասպան կոբրա մերժված եւ այլ եւ այլ բարերից դուք նույնպես կարող եք դիմել դատարան։ Բայց խնդիրը դատարան դիմել կամ չդիմելու մեջ չէ։ Այսօր ակնհայտորեն Մենք տեսանք, թե ինչպես էստեղ սադրանք կազմակերպվեց, եւ դրա պատասխանը դուք ստանալու եք, եւ էստեղ պատասխանը, ես ինչի մասին որ խոսում եմ, դա մեր պատասխանը չի, դա քաղաքացիների պատասխանն է։ Լավ, հանեք այդ ակնոցները, իրականության աչքերի մեջ նայեք։ Տեսեք, որ սենց չի կարելի շարունակել։ Ամեն մի ուժի դեմ գործելու ավելի ուժեղ ուժ Ամեն մի լգտի պատահվaskը արժանանալու է իր գնահատականին։ Ամեն մի սադրանք արժանանալու է իր գնահատականին։ Ես yes. Եվ ես մեկ անգամ մեծ ցավով ուզում եմ արձանագրել իր հայրենակիցներ, որ մենք ունենք անդիմություն, որը փորձում է անել ամեն ինչ որպիսի ազգային ժողովի բնականոն աշխատանքները խախտարվեն եւ մեր երկրի եւ մեր ժողովրդի արժեւ ծառացած խնդիրները մնան առանց լուծման շնորհակալություն ուշադրության համար